Ողջույն, ամերիկյան եւ միջազգային նորությունները կրկին է MJ News-ի եթերում են։ Ամենավերջին եւ կարեւոր իրադարձությունները Լոս Անջելեսից ձեզ համար կներկայացնեմ ես, Կարինե Կեպենյանս։ Այսօր մեր եթերում դիտեք։ Դեմոկրատները բանավիճել են Ֆլորիդայում պատահողը երկու մարդու մահվան պատճառ է դարձել։ Թեհրանն ազատել է գերիներին։ Խոզագրիպից եւս երկու մարդ է մահացել։ Հայ ճարտարապետը կառուցելու է մահմեդական թանգարանը։ Իսկ այժմ առավել հանգամանալից։ Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման հանդես է եկել Իրանի մասին հատուկ հայտարարությամբ։ Նշենք, որ նախորդային նահանգները եւ Եվրամիությունը հանել են պատժամիջոցները Իրանի վրայից։ Այսօր մեզ համար լավոր է, քանի որ մեկ անգամ եւս տեսնում ենք, թե ինչ էր հնարավոր անել ամերիկյան ուժեղ դիվանագիտության միջոցով, հայտարարել է Օբաման։ Նա հիշեցրել է մի քանի օր առաջ նախագահական ամենամյա իր ուղերձի համար հնչեցրած այն միտքը, որ Ամերիկայի անվտանգությունը եւ ժողովրդի ապահովությունը պահանջում են խելացի, համբերատար եւ կանոնավոր մոտեցում աշխարի բոլոր հարցերի նկատմամբ։ Դա վերաբերում է նաեւ Իրանի Իսլամական Հանրապետության հետ դիվանագիտությանը։ Տասնամյակներ շարունակ մեր երկու երկրների կառավարությունները չեն խոսել միմյանց հետ, ինչն ի վերջո չի բխել նաև Ամերիկայի շահերից, ասել է Օբաման և ընդգծել է, թե հենց փոխված քաղաքականության արդյունքում էր, որ Իրանի հետ կնքեցին միջուկային գործարք, այնպես որ Իրանը այլևս իր ձեռքը չի մեկնի դեպի միջուկային ռումբերը։ Հանրապետական կուսակցությունից նախագահի թեկնածու Մարկո Ռուբիոն CBS հեռուստալիքի Face the Nation հաղորդման եթերում հայտարարել է, որ Սուրբ Ծննդին հրազեն են գնել ընտանիքին եւ Միացյալ Նահանգները Իսլամական պետության ահաբեկչական խմբավորման զինյալների հնարավոր հարձակումներից պաշտպանելու համար։ Ռուբիոյի կարծիքով միլիոնավոր ամերիկացիներ դա ճիշտ են համարում։ Նա նշել է, որ ծննդյան տոներին զենք գնելը եղել է շատ հաջող որոշում, քանի որ ինքը հաճախ տանը չի լինում, իսկ այդ օրը այն հազվադեպ օրերից էր, երբ ինքը տանն է եղել։ Միացյալ Նահանգները փորձում են գտնել Բաղդադում կորած մի խումբ ամերիկացիների։ Այն մասին, որ 3 մարդ հավանաբար առևանգվել է զինյալների կողմից, ավելի վաղ հայտնել է Al Arabia արաբական լրատվական ալիքը, վկայակոչելով իր աղբյուրներին։ Մեզ հայտնի է Իրաքում կորած ամերիկյան քաղաքացիների վերաբերյալ հաղորդագրությունների մասին։ Մենք համակողմանիորեն համագործակցում ենք Իրաքի իշխանությունների հետ, որպիսի գտնենք ու վերադարձնենք այդ մարդկանց, հայտարարել է Պետդեպարտամենտի ներկայացուցիչը։ Դեմոկրատները բանավիճել են։ Դեմոկրատական կուսակցությունից նախագահի թեկնածուներ Հիլարի Քլինթոնը, Բերնի Սանդերսը եւ Մարթեն Օմելին հարավային Քերոլայնա նահանգիր Չարլստոն քաղաքում իրենց դիբետները սկսել են Մարթեն Լյութեր Քինգի սոցիալ քաղաքական ժառանգության մասին հիշողություններով եւ նրա գործը շարունակելու խոստումներով։ Պատասխանելով Սպիտակ տանը հայտնվելու առաջին 100 օրվա իրենց առաջնահերթություններին վերաբերող հարցին, նրանցից յուրաքանչյուրը շոշափել է թեմայի գրեթե նույն շրջանակը՝ նվազագույն աշխատավարձի բարձրացումից եւ լավ վճարվող աշխատատեղերի ստեղծումից մինչեւ բժշկական ապահովագրական համակարգի ամրապնդում։ Իր ելույթում Սանդերսը վստահություն է հայտնել, որ երկրին քաղաքական հեղափոխություն է անհրաժեշտ ներկայիս կարգը փոխելու համար, երբ գրեթե ողջ հարստությունը բաժին է ընկնում հարուստ ամերիկացիների վերին 1%-ին։ Խոսելով արտաքին քաղաքականության մասին, Քլինթոնը նշել է, թե Ամերիկայի եւ Ռուսաստանի հարաբերությունների նոր վերբեռնումը հնարավոր է կախված այն բանից, թե Ամերիկան ինչ կստանա դրա դիմաց։ Որպես օրինակ, նա թվարկել է այն օգուտները, որոնք Ամերիկային բերել է առաջին վերաբեռնումը։ Քլինթոնին հարցրել են, թե նա վերաբերում նոր կոճակ կառաջարկի արդյոք Վլադիմիր Պուտինին, եթե նախագահ դառնա։ «Դե դա կախված է այն բանից, թե ես ինչ կստանամ դրա դիմաց», ասել է Քլինթոնը։ Պատասխանելով Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ իր հարաբերությունների վերաբերյալ հարցերին, նախկին պետքարտուղարը դրանք համարել է հետաքրքրական եւ հարգալիր։ Թեկնածուներ անդրադարձել են նաեւ մահմեդականների խնդրին։ Ըստ Քլինթոնի, Ամերիկայի մուսուլմանները կարող են օգնել իշխանություններին միայնակ ահաբեկիչների դեմ պայքարում։ Երկիրը պետք է միավորվի այդ խնդրի լուծման համար։ Միաժամանակ նա սուր քննադատության է ենթարկել հանրապետականների հայտարարությունները ընդդեմ մահմեդականների։
Վտանգավոր նյութի արտահոսք է տեղի ունեցել Թեքսաս նահանգի Հյուստեն քաղաքի մոտ գտնվող քիմիական գործարանում։ Իրավիճակը մեկնաբանել են տեղի ոստիկանության ներկայացուցիչները, հաղորդելով, որ միջադեպի հետևանքով մեկ մարդ է զոհվել, եւս 3-ը տուժել են։ Այժմ դեռևս հայտնի չէ, թե ճշգրիտ ով է զոհվել միջադեպի հետևանքով։ Մեկ մարդու ձեռքն է ջարդվել, եւս 2-ը բժշկական օգնության կարիք ունեն, որովհետեւ շփվել են մաքրող նյութի հետ։ Ձեռնարկությունը պատկանում է Proxy Cam ընկերությանը, որի կենտրոնականը տեղակայված է Ֆիլադելֆիայում, Փենսիլվանիա նահանգում։ Նախնական տվյալների համաձայն տեղի ունեցել մոտավորապես 4000 լիտր մաքրող հեղուկի արտահոսք։ Ընկերության ներկայացուցիչներն հաղորդել են, որ արտահոսքի հետևանքով տեղի բնակիչներին վտանգ չի սպառնում։ Մեքսիկայի իշխանությունները ձերբակալել են թմրաբիզնեսով զբաղվող Հեսուս Նավարետե Կաստելանին, մականունը Պապայա։ Նա հետաքննությունների դաշնային բյուրոյի կողմից ամենավորոնվող հանցագործների ցանկում է։ Կասկածյալի նկատմամբ 2011 թվականի հունվարից կալանքի և Ամերիկային հանձնելու որոշում կա։ Պապայային մեղադրում են հանցավոր գործունեության առնչություն ունենալու մեջ, որոնք ուղված են քաղաքացիների առողջությանը, ինչպես նաև թմրանյութերի վաճառքի մեջ, նրանց ձերբակալել են Մեքսիկայի գլխավոր դատախազության քրեական հետաքննությունների գործակալության աշխատակիցները Թլուկա քաղաքի մոտ։ Ֆլորիդայում պտտահողմը 2 մարդու մահվան պատճառ է դարձել։ Կենտրոնական Ֆլորիդայում Դուեյթում պտտահողմի հետևանքով տուժել են տրեյլեր տան բնակիչները։ Ամուսինները զոհվել են, նրանց որդին և 4 թոռները տարբեր աստիճանի ծանրության վնասվածքներ են ստացել, հայտնում են տեղական իշխանությունները։ Նշում են, որ պտտահողմը հասել էր անիվներով տանը, երբ դրան բնակիչները քնած էին։ 58-ամյա Ստիվեն Ուիլսոնը զոհվել է տեղում, իսկ նրա կինը Քեյթը ավելի ուշ հիվանդանոցում է մահացել սրտի նոպայից։ Ստիվեն Ուիլսոնը կրտսեր է տուժել է, բայց կարողացել է դուրս գալ փլատակների տակից և փրկել 6-ից 10 տարեկան 4 երեխաներին։ Տուժածների ստացած վնասվածները նրանց կյանքին չեն սպառնում։ Եվս մեկ թորնեդո է գրանցվել Սարասոտա քաունթիում, որտեղ գտնվում է Սիեստակի խոշոր լողափը։ Այդ տարածքի մոտավորապես 1700 բնակիչները մնացել են առանց էլեկտրականության։ Մի քանի տուն վնասվել է, մեկ շենք ամբողջովին նավիրվել։ Այդ տանն ապրող կնոջը փրկարարները կարողացել են հանել փլատակների տակից։ Օտարևտաբանների տվյալներով Ֆլորիդայում փոթորկի ժամանակ քամու արագությունը ժամում 180 կիլոմետրի է հասել։ Ներկայումս տեղական իշխանությունները պարզում են տարերքի հասցրած վնասը, վերաստում դրա հարուցած հետևանքները։ Կալիֆոռնիա նահանգի Դաունի քաղաքում տներից մեկի ապօրինի ներխուժման հետևանքով մեկ մարդ է զոհվել, հայտնել են իրավապահ մարմինների աշխատակիցները։ Ակնհայտ կողոպուտ գնահատվող միջադեպի կապակցությամբ 2 մարդ է կալանավորվել։ Սերժան Թերի Հակները հայտնել է, որ ոստիկանները, որոնք Կիրակի գրեթե կեսօրին պատասխանել էին կանչին, հետևել են 2 հանցագործներին և բռնել նրանց։ Նրա խոսքով իրավապահ մարմինների աշխատակիցները համարում են, որ 3-րդ կասկածյալը ազատության մեջ է գտնվում։ Երբ ոստիկանները մտել են տուն, նրանք ներսում մի մահացած տղամարդու են հայտնաբերել։ Հակնն ասել է, որ քնիչները մահվան պատճառը չեն պարզել, բայց պատահարը դիտարկվում է որպես սպանություն։ Զոհը տանտերն է, 59-ամյա Ջիմ Ռուդեմետկինը, ով անշարժ գույքի գործակալ էր աշխատում։ Կասկածյալների անունները չեն հրապարակվել, սակայն ոստիկանությունն հայտնել է, որ փախած կասկածյալը ասիական արտաքին ուներ։ Վինետկայում մի տղամարդ և մի կին են մահացել հրազենային բազմաթիվ վնասվածքներից։ Ոստիկանության փոխանցման պահանջը ստացվել է 3 երեկոյան ժամը 4:30-ին Օսո ավենյուի և Քեսվիք փողոցի խաչմերուկից։ Իրավապահները ընտանեկան բռնության ահազանգ էին ստացել, երբ այնուհետ կրակոցների մասին տեղեկություն է ստացվել։ Դեպքի վարժանած իրավապահները տեղում արձանագրել են 2 անձանց մահը։ Սպանվել են 24-ամյա Ջարեդ Սքաթը և 22-ամյա Միկին Էմիլի անունով։ Հայտնի չէ, թե ինչ առնչություն են ունեցել իրար հետ։ Զույգին գտել են շենքի 3-րդ հարկում։ Առայժմ որևէ տեղեկություն չի հաղորդվում կասկածյալի մասին։ Հետաքննություն է ընթանում։
Մորիեթեմ 3 խոշոր վթար է եղել, որի հետևանքով 3 դեռահաս է մահացել։ Մոսիկանության փոխանցումը դեպքը տեղի ունեցել գիշերը ժամը 1:50-ի սահմաններում թիվ 79 մայրուղի վրա, Մորիեթայի եւ Սիլվերսայդ քաունթի միջև գտնվող տեղանքում։ Քնչական ծառայության տվյալներով մահացել են 18-ամյա Թեյթ Հերմենը, 16-ամյա Էնթոնի Ալեմանը եւ 13-ամյա Քայլ Քենեդին, բոլորն էլ Համեթի բնակիչներ։ Ոստիկանության սերժան Դեյվ Բակայի խոսքով մահացածները եղել են Lexus Magnus-ի մեքենայով եւ դեպքից առաջ նշում էին 13-ամյա դեռահասի ծննդյան օրը։ Մեքենան դուրս է եկել ճանապարից եւ գլորվել դաշտի մեջ։ Դեպքի կապակցությամբ քննություն է ընթանում։ Թեհրանն ազատել է գերիներին, դիտենք մանրամասները։ Թեհրանն ազատ է արձակել Washington Post-ի լրագրող Jason Rezaian-ին եւ երկխաղաղակացություն իրանական եւ ամերիկյան քաղաքացիություն ունեցող եւս 3 անձի։ Ամերիկայի եւ Իրանի միջև բանտարկյալների փոխանակման համաձայնության շրջանակում, որով Washington-ն 7 իրանցիների ազատ արձակել։ Rezaian-ը Washington Post-ի Թեհրանի բյուրոյի ղեկավարն է, լրտեսության մեղադրանքով ազատազրկված էր ավելի քան 1 տարի։ Նա եւ Washington Post-ը բազմիցս հերքել են մեղադրանքները։ Մյուս ազատ արձակվածներն են քահանա Սայիդ Աբեդինին, ամերիկացի նախկին զինվորական ամիր Հեքմաթին եւ Նոսրաթոլա Խոսրավի Ռուցարին, ով գործարար է։ Երեք քաղաքացիները ժամանել են Գերմանիա, որտեղ պետք է բուժընթաց անցնեն։ Մենք կարող ենք հավաստել, որ 3 առավոտյան ազատվածները Իրանից մեկնել են բանտարկությունից ազատ արձակվելուց հետո, ժամանել են Գերմանիա, նշել են Պետդեպից։ Շվեյցարիայի կողմից տրամադրված օթանավով Իրանից Բեռն են ժամանել Jason Rezaian-ին, իր տիկնոջ եւ մոր հետ, Այդահոյի նահանգից Pastor Said Abedin-ին եւ Միշիգանի նահանգից նախկին ծովային հետևակային Ամիրա Հեքմաթին։ Գերմանիայում ամերիկյան ռազմակայանում նրանք, ինչպես սպասվում է, բուժընթաց կանցնեն։ Իրանի իշխանությունները այդ մարդկանց ազատ են արձակել Թեհրանի եւ Washington-ի միջև ձեռք բերված համաձայնությանը համապատասխան։ Նշենք, որ դատախազությունը համաձայնել է հրաժարվել 14 իրանցիների դեմ արևմտյան պատժամիջոցների խախտման մեղադրանքների առաջադրումից։ Այժմ գովաստ մեր եթերում։ Տոնական հյուրասիրությունը վստահ եք Նորթ Հոլիվուդում գործող խոհանոց Catering ընկերությանը, որն առաջարկում է տնական ավանդական ճաշատեսակներ, համեղ ապուրներ, բազմազան նախուտեստներ եւ աղցաններ։ Ամեն ինչ պատրաստվում է միայն ամենաթարմ եւ որակյալ սննդամթերքից։ Կերակրացանկը կազմվում է ըստ ձեր նախասիրությունների։ Ճոխ տոնական սեղան խոհանոց Catering ընկերության կողմից։ Զանգահարեք պատվերների համար 818 765 5500։ Dream Cars Autokentron առաջարկում է նոր եւ օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։ Chorus South Central Avenue, Glendale, California, Central եւ Elk փոխների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063։ Dream Cars, երազանքի ավտոմեքենաներ։ Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության եւ խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է իր ծառայությունները։ Ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև յետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվածի հետևանքների կանխարգելում, խնամք շաքարախտի եւ այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը, բժշկի եւ հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի։ Ունենք մարմնամարզության եւ խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգեվոր սնունդ։ Հավելյալ տեղեկությունների համար զանգահարել 818-985-5990 հեռախոսահամարով։
Ապագայի ապահովության համար դուք դժվարությամբ եք գումար վաստակում։ Ձեր ստեղծած կարողությունը պաշտպանեք ամենատարբեր ոտնձգություններից։ Ձեր երեխաներին ձեր ունեցվածքը փոխանցեք ճիշտ ձևակերպված իրավաբանական փաստաթղթերով։ Դիմեք Կասպարյան Law Group-ի մասնագետներին, InState և Business Planning-ի հարցերը վստահեք վերջին 2 տարում Super Lawyer մրցանակին արժանացած Լուսի Կասպարյանին։ Նա իր անձնակազմի հետ կանի ամեն ինչ, որպեսզի ձեր ստեղծած կարողությունը, գույքը և բիզնեսը լինեն իրավաբանորեն պաշտպանված։ Վստահեք ձեր ապահով ապագայի պլանավորումը Կասպարյան Law Group-ին։ Ուշադրություն, սիրելի բարեկամ, եթե ձեր գնաց ինքնաշարժը ձեզ կանգնեցնում է որոշակի դժվարությունների առջև, առանց ապաղելու զանգահարեք California Lemon Law Center փաստաբանական գրասենյակ, ուր մեր մասնագետները կհայտնաբերեն ձեր ինքնաշարժի թերությունները և դուք ըստ California օրենքի կվերահատուցվեք։ Մենք վարձատրվում ենք ձեր գործի հաջողավարտի դեպքում։ Մինչ այժմ մեզ դիմաց հաճախորդների 99%-ը դրական լուծում են ստացել ընդամենը 35 օրվա ընթացքում։ Անվճար խորհրդակցության համար զանգահարեք 818-547-5777 հեռախոսահամարով։ H1N1 վարակով 3 եւս 2 հիվանդ է մահացել։ Տղամարդիկ մահացել են Երևանի Սուրբ Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոնում։ Ըստ առողջապահության նախարարության մամուլի ծառայության, մահացածները բժշկական կենտրոն են ընդունվել հունվարի 9-ին, ուշացած ծայրահեղ ծանր վիճակում երկկողմանի թոքաբորբով։ Երկուսին էլ անմիջապես միացվել է արհեստական շնչառության սարք։ Նրանցից մեկն ունեցել է նաև սիրտաթոքային ծանր անբավարարություն։ Այսօրվա դրությամբ թոքաբորբով ծանր վիճակում գտնվող 7 հիվանդի միացված է արհեստական շնչառության սարք։ Բժիշկները շարունակում են պայքարել նրանց կյանքի համար։ Մահացածների ընդհանուր թիվը հասավ 16-ի։ Հայաստանի իշխանությունները հերթական վանդալիզմ են արել։ Հունվարի 16-ի լուս 17-ի գիշերը կրկին դիվերսիա կազմակերպվեց մեր քաղաքի փոքր կենտրոնի ամենաարժեքավոր հատվածներից մեկում՝ Աբովյան, Նախկին Աստաֆյան և Արամի Խաչմերուկում։ Արամի 30 հասեյում մոտ 2 դար ապրած Կարմիր Տուֆիկ շենքը մի գիշերվա ընթացքում ոչնչացվեց կառուցապատողների ծանր տեխնիկայի գործադրմամբ։ Ականատեսների վկայությամբ շենքի քանդման հիմնական աշխատանքները կատարվել են գիշերային ժամերին։ Ի դեպ, Արամի և Աբովյան փողոցների հատման հատվածում հյուրանոց է կառուցվում։ Մոսեսյան Architecture ճարտարապետական ընկերությունը, որը գլխավորում է ֆրանսիահայ հայտնի ճարտարապետ, բրիտանական թագավորական ճարտարապետական ինստիտուտի անդամ Միշել Մոսեսյանն հաղթել է Սաուդյան Արաբիայի Մեքա քաղաքի գլխավոր մահմեդական թանգարանի ստեղծման միջազգային մրցույթում։ Թանգարանի կառուցմանը սպասում է ամբողջ մահմեդական աշխարհը։ Այն պետք է վերհառնի Մեքայից 7 կիլոմետր հեռավորությամբ և խորհրդանշի մահմեդականության ծնունդը։ Հավատքի թանգարանը 5600 կիլոմետր տարածք կընդգրկի։ Այն կունենա վիրտուալ մզկիթ, աուդիո-վիդեո սրահներ, 3D ցուցադրություններ, տանիքին այգիներ։ Թանգարանի գլխավոր շենքի քարերը բերվելու են աշխարհի մահմեդական բոլոր երկրներից։ Խոշոր սկանդալ մեծ թենիսում։ BBC-ն փաստաթղթերը ստացել, որոնք ցույց են տալիս, որ վերջին 10 տարիներին 16 հայտնի թենիսիստներ, այդ թվում մեծ սաղավարտի մրցաշարի հաղթողներ, կասկածվում են պայմանավորված խաղերի անցկացման մեջ։ Փաստաթղթում շրջանառվում է 70 խաղացողի անուն, սակայն 16-ը կասկածյալների հիմնական խումբն են, որովհետև նրանք հաճախ են գեյմեր պարտվում խաղադրույքների չափից մեծ ակտիվության ժամանակ։ BuzzFeed-ը տեղեկացնում է, որ Ավստրալիայի բաց առաջնության ընթացիկ խաղարկությունում թափ 50-ին ներկայացուցիչ թենիսիստ կա, ով հաճախ պարտվում է առաջին սեթերում։ Կասկածյալ թենիսիստների անունները չեն հրապարակվել։ Այդ կապակցությամբ պրոֆեսիոնալ թենիսիստների ինտերակցիան նախագահ Քրիս Քերմենը հայտարարել է. «Գիտեք, մեզ վշտացնում է, որ նման պատմությունները հրապարակվում են
մեծ մարզական իրադարձությունների նախորեին։ Դա շեղում է մարզիկներին։ Վստահ ենք, որ սպորտի վրա ճնշում չի լինի, իսկ Tennis Integrity Unit կազմակերպությունը, որը զբաղվում է պայմանավորված խաղերի դեմ պայքարով, լրջորեն կվերաբերվի այդ հարցին։ Նշենք, որ աշխարհի առաջին ռակետ Նովակ Ջոկովիչը պատմել է, որ նրան $200,000 են առաջարկել Սանկտ Պետերբուրգում 2007-ին կայացած մրցաշարին մասնակցելու և առաջին մրցախաղում պարտվելու համար։ Սերբ տենիսիստի խոսքով նա մերժել է և հրաժարվել մասնակցել այդ մրցաշարին։ Սաստիկ հրդեհ է բռնկել նորզելանդական մարդատար նավում, որը գտնվում էր ափից մոտավորապես 1 կիլոմետրի վրա Ֆակատանե քաղաքից ոչ հեռու։ Ոստիկանության ճշգրտ 10 տվյալներով նավում եղել են 57 ուղևոր և անձնակազմի 7 անդամ։ Փրկարարները կարողացել են աղետի ենթարկված նավին մոտեցնել մի քանի կատերներ և նավակներ և տարհանել մարդկանց, դրա հետ մեկտեղ շատ ուղևորներ ստիպված են եղել նետվել ջուրը։ Վերջին տվյալներով բոլոր մարդիկ փրկված են և հասցվել են ապ։ Ինչպես հայտնել են բժիշկները, տուժածները լուրջ վնասվածքներ և այրվածքներ չունեն։ Հրդեհի պատճառների մասին առայժմ ոչինչ չի նշվում։ Լատվիայում արգելք սահմանվի ամբողջությամբ դեմքը ծածկող ավանդական մուսուլմանական հագուստ կրել հասարակական վայրերում։ Այդ մասին երկու շաբթի հայտնել է երկրի արդարադատության նախարար Ձինտարս Ռասնաչսը։ Ավելի վաղ Լատվիան համաձայնել է առաջիկա երկու տարվա ընթացքում ընդունել 531 ներգաղթյալի մերձավոր արևելքից և Աֆրիկայից, որոնք Լատվիա կժամանեն Իտալիայից և Հունաստանից։ Առաջին ներգաղթյալները Լատվիա կժամանեն փետրվարին։ Սկզբում երկիրը նախատեսում է ընդունել 10 ներգաղթյալի։ Հարցումների համաձայն փախստականներ ընդունելու մասին իշխանությունների որոշմանը դեմ է երկրի բնակչության 78%-ը։ Դեմքը ծածկող մուսուլմանական հագուստ կրելու վերաբերյալ բանավեճ սկսելու նախաձեռնությամբ ավելի վաղ հանդես է եկել Լատվիայի նախագահ Ռայմոնդս Վեյոնիսը։ Ձնաբուք Ճապոնիայում։ Ճապոնիայում չեղյալ հայտարարված ավիաչվերթների թիվը հասել է մինչև 177-ի, երկրի հյուսիսարևելքում և արևելքում, այդ թվում մայրաքաղաքի տարածաշրջանում ձյան սաստիկ տեղումների պատճառով։ Ճապոնիայի Japan Airlines և ANA Airways փոխադրողների տվյալներով հունվարի 18-ին չեն կարողացել մեկնել հազարավոր մարդիկ։ Չվացուցակում փոփոխությունները վերաբերել են հիմնականում ներքին երթուղիներին։ Ինչպես հաղորդել է Ճապոնիայի գլխավոր հրշեջվարչությունը, ձյան տեղումների պատճառով տուժել է առնվազն 120 մարդ։ Նրանց զգալի մասը Տոկիոյի և Արևան Սայտամայի պրեֆեկտուրայի բնակիչներ են։ Սաստիկ տեղումների հետևանքով Հոնսյու հիմնական կղզու արևելքում և հյուսիսում տրանսպորտային կլապս է տեղի ունեցել։ Ճապոնիայի JR East երկաթուղիների գործարկու ընկերությունն հայտնել է տասնյակ գնացքների ուղերթներ չեղյալ հայտարարելու մասին, որոնք առավելապես մեկնում էին Թոկիոյից դեպի երկրի լեռնային շրջաններ։ Բարդ իրավիճակ է նաև կենտրոնական և արևելյան տարածաշրջանների հիմնական մայրուղիներում։ Մի քանի լեռնային հատվածներ են փակված Նագանոյի և Յամանասի պրեֆեկտուրաներում։ Տոկիոյի ոստիկանությունն հայտնել է բազմաթիվ մանր պատահարների մասին։ Տոկիոյում ձյան ծածկույթի բարձրությունը կազմում է 5-6 սանտիմետր։ Հոնսյու կղզի հյուսիսում և Հոկայդո հյուսիսային կղզում սպասում են ձյան 80 սանտիմետր տեղումներ։ Միացյալ Նահանգների իշխանությունները քաղաքացիներին զգուշացրել են կենտրոնական և հարավային Ամերիկայի 14 երկրում չիկ վի կոչվող տենդի տարածման մասին, որը լուրջ վտանգ է պարունակում հատկապես հղի կանանց համար։ Իշխանությունները խորհուրդ են տվել քաղաքացիներին խուսափել նշված հարածաշրջանի երկրներ այցելություններից։ Համաձայն ամերիկյան կառավարության փորձագետների ներկայացրած տվյալների, չիկ վին արդեն լայն տարածում է գտել Լատինական Ամերիկայի մի շարք երկրներում, այդ թվում Բրազիլիայում, Կոլումբիայում, Վենեսուելայում և Մեքսիկայում։ 2016 թվականի առաջին երկու շաբաթների ընթացքում ֆոնդային բորսաների անկման և նավթի էժանացման ֆոնին աշխարհի 400 ամենահարուստ մարդիկ ընդհանուր առմամբ կորցրել են $305 միլիարդ։ Համաձայն Bloomberg Billionaires-ի ինդեքսի միլիարդատերերը այս շաբաթ կորցրել են $115 միլիարդ,
76 միլիարդատեր կորցրել է ավելի քան 1 միլիարդ դոլար։ Ցուցակի անդամների կարողության ընդհանուր արժեքը Bloomberg-ը գնահատում է 3.6 տրիլիոն դոլար։ Այս տարվա առաջին շաբաթվա ընթացքում այդ ցուցանիշը 3.7 տրիլիոն դոլար էր։ Հրթիռի վայրէջքը ձախողվել է։ Falcon 9 հրթիռակրի առաջին աստիճանը կոշտ վայրէջք է կատարել խաղաղ օվկիանոսում լողացող հարթակի վրա, Jason Tree օդերևութաբանական արբանյակի արձակումից հետո։ Այդ մասին հայտնել է SpaceX ամերիկյան ընկերությունն իր Twitter-յան էջում։ Ծովային պլատֆորմի վրա վայրէջք կատարելու հենակետերից մեկը չի բացվել, ինչի հետևանքով հրթիռի աստիճանը վայրէջքից հետո դուրս է նետվել։ NASA-ն արձակել էր Falcon 9 հրթիռը համաշխարհային օվկիանոսի մակարդակի մոնիտորինգի արբանյակի հետ միասին։ Նոր սերնդի Jason 3 արբանյակն արձակվել էր Կալիֆոռնիայի Vandenberg ռազմակայանից։ Առաքելության նախապատրաստությունը տևել էր 7 տարի։ Պլանավորված էր, որ SpaceX մասնավոր ընկերության հրթիռը վայրէջք է կատարելու լողացող հարթակի վրա։ Նմանատիպ նախորդ բոլոր փորձերը ավարտվել են անհաջող, բացառությամբ մեկ դեպքի, երբ Falcon 9 հրթիռը հաջողությամբ վայրէջք է կատարել Canaveral հրվանդանի վրա, սակայն ջրի վրա վայրէջք կատարելու բոլոր փորձերը ձախողվել են։ Այս անգամ էլ փորձը անհաջող է եղել։ Հրթիռի առաջին աստիճանը լողացող հարթակի հաշվարկված տեղում է, սակայն դա կոշտ վայրէջք էր, կոտրվել է վայրէջքի համար նախատեսված հենքը, ասվում է հաղորդագրությունը։ SpaceX-ի հիմնադիր Elon Musk-ը համացանցում տեղադրել է Falcon 9 հրթիռի աստիճանի անհաջող վայրէջքի տեսանյութը, մեկնաբանելով փորձի արդյունքը։ Musk-ը նշել է, որ կոշտ վայրէջքի պատճառ կարող էր դառնալ ցածր ջերմաստիճանի պատճառով առաջացած սառցակալումը։ Musk-ն հայտնել է, որ ընկերությունը շարունակելու է իր փորձերը։ Իսկ այժմ ձեզ ներկայացնենք տպագիր մամուլի առավել ուշագրավ հրապարակումները։ The USA Today-ը գրում է, թե Հոլիվուդի աստղ եւ ամերիկյան քաղաքական գործիչ դերասան Արնոլդ Շվարցնեգերը յուրատեսակ ներկայացում է պատրաստել։ Terminator-ի աստղը անօթևան է ձևացել եւ պարկել իր սեփական արձանի դիմաց իր հետ նախապես տանելով քնապարկ։ Լուսանկարը նա տեղադրել է Instagram-ի իր էջում։ Որքան են փոխվել ժամանակները, գրել է դերասանը, ստորագրելով տարօրինակ լուսանկարի տակ։ Շվարցնեգերը 25 մետր բարձրությամբ եւ 260 կիլոգրամանոց արձանը տեղադրել են 2014-ին Օհայո նահանգի Կոլումբուս քաղաքում։ Դեռևս հայտնի չէ, ինչու է դերասանը որոշել անօթևանի կերպարով պարկել իր իսկ արձանի մոտ, սակայն սա առաջին դեպքը չէ, երբ նա կերպարանափոխված գաղտնի ներկայանում է հանրությանը։ Լրատվամիջոցները նմանատիպ այլ դեպքեր են հիշում։ The Daily Mail-ի փոխանցմամբ Յորքի համալսարանի պրոֆեսոր Ալաստեր Լուիսը պարզել է, որ բուրավետ մոմերը կարող են օրգանիզմի համար վնասակար նյութի ֆորմալդեգինդենի առաջացման պատճառ դառնալ։ Գիտնականը պարզաբանել է, որ բուրավետ մոմերը եւ օդաթարմացուցիչները լիմոնեն կոչվող նյութ են արտադրում։ Լիմոնինը օգտագործում է կենցաղային քիմիայի բնակավառում, նույնիսկ սննդամթերքի որոշ տեսակների լիմոնի բույր հաղորդելու համար։ Գիտնականը պարզել է, որ լիմոնինը միանալով մթնոլորտու մարկա օզոնի հետ առաջացնում է ֆորմալդեգիդ։ Ֆորմալդեգիդը թունավոր նյութ է։ Այն կարող է առաջացնել գլխացավ, խնդիրներ առաջացնել շնչառական օղիներում եւ նյարդային համակարգում։ Այն նաեւ մեծացնում է քաղցկեղի առաջացման վտանգը։ Այսօր այսքանը, նորությունների հաջորդ թողարկումը դիտեք վաղը նույն ժամին։